նոր կարմիր գծերից էի խոսում, ուզում եմ հիշեցնել, որ 3 օր արտաքին գործերի նախարարը եկավ խորհրդարան տարբեր ձևաչափերի շրջանակում, եւ մենք այդպես էլ չկարողացանք հասկանալ, գուցե խնդիրը նաեւ մեզանում է, բայց պիտի խնդրեմ դուք մատնանշեք, գուցե ես եմ բաց թողել, մենք այդպես էլ չկարողացանք հասկանալ, թե որոնք են այն կարմիր գծերը, որոնք չի հատի այս իշխանությունը ադրբեջանցիների եւ թուրքերի հետ բանակցություններում, եւ Նիկոլ Փաշինյանը եւ նաեւ դուք խոսում եք այն մասին, որ նպատակը էթնիկ զտումն է, ըստ էության հայաթափ Պումը, այդ պարագայում ինչու ուղիղ չեք ասում, որ Արցախը երբեք որևէ կարգավիճակով չի կարող լինել Ադրբեջանի կազմում, և սա ձեզ համար հենց այդ կարմիր գիծն է, որը դուք չեք հատի։ Ես մի հատ բան պետք է ասեմ, դեռևս սաղոք պետք է հղում կատարեմ երջանկայի հիշատակ գիտական ղեկավարիս վրա, որը օգտագործում մի արտահայտություն այդում Ղարաբաղյան կոնտեքստում, Յուրի Գյորգովիչ Բարսեղովին շատեր հետ գիտեք, այդում ձեր լրատվամիջոցը միջոցը հատկապես, կա որոշակի հասկացություն, զիջման շեմ, պրիձել ուստուպքի։ Եբր խոսում եք կարմիր գծերից, հիշեք հետևյալը, եթե մի անգամ ֆիքսեցիր կարմիր գծեր, հետագայում այդ կարմիր գծերից այն կողմ առավել բարենպաստ պայմաններ չես ստանալու, որովհետև արդեն մատնանշել ես այն կարմիր գծերը, որոնք որտեղ դու պատրաստ ես բանակության բանտաս։ Դիվանագիտությունը բանակցելու արվեստ է, դիվանագիտությունը սիրում է որոշակի առումով կոնֆիդենցիալություն, դիվանագիտությունը արվեստ է խուսափելու բոլոր տեսակի էսկալացիաներից։ Եթե դուք փորձելու եք դիվանագետից կորզել հստակ գծեր եւ այլն, դուք կսահմանափակեք նրա հնարավորությունները գործել ապագայը։ Ես կվերադառնամ 1991-92 թվականներ եւ կասեմ, եթե այն ժամանակ այդ կարմիր գծերի հարցում մենք ունենայինք ավելի ճկուն դիրքորոշում, այլ չունենայինք հստակ հայտարարություններ, գուցե այսօր շատ ավելի բարվոք վիճակում կհայտնվեր մեր դիվանագիտությունը եւ արտաքին։ Այսինքն մենք ուժի սպառնալիքի ժամանակը սպառված է, Անի ջան։ Ինչ ենք վախենում, դա սկզբունքի արդեն խախտում։ Ես մի անգամ ասել եմ, կարմիր գծերը պետք է պահպանի ոչ միայն իշխանությունը, կարմիր գծերը պետք է պահպանեն նաև ընդդիմությունը, կարմիր գծերը պետք է պահպանեն նաև լրատվամիջոցների ներկայությունը։ Հիմա այս քաղաքականությունը Ադրբեջանի ի՞նչ է ցույց տալիս։ Օրինակ Ադրբեջանի քաղաքականության վերաբերյալ խնդրում եմ հնարավորինս մանրամասն ուսումնասիրեք այսօր վարչապետ Նիկոլ Փաշինյանի կողմից հնչեցված։ Ես դա եմ մեջբերում, ասում եմ, եթե նպատակը նա է, որ Արցախում հայ չլինի, Արցախը հայաթափվի, եթե նպատակը դա է, ապա այդ դեպքում ինչու չեք հստակ ձևակերպում, որ Արցախը որևէ կարգավիճակով երբեք չի կարող լինել Ադրբեջանի կազմում, որովհետև նպատակը սա է եւ երևում է նաեւ այն գործողությունից, սկսած գազից մինչեւ կրակել։ Այսինքն ինչն է խանգարում, որ այդ ձևակերպումը տվի։ Դուք ձեր հարցի մեջ, մի հատ ես անդրադառնամ էլի ձեր հարցին։ Ես շատ երկար եմ քաղաքական գործընթացների մեջ, դեռ 18 թվից առաջ շատ ակտիվ ես հետևել եւ ձեր գործնեությանն եմ հետևել եւ բոլոր լրագրողների, եւ դուք ասում եք, որոնք են այս իշխանության կարմիր գծերը։ Ինձ կհիշեցնեք, թե որոնք էին, ինչ կարմիր, մի վարկյան հարցս ավարտեմ, որոնք ինչ կարմիր գծեր ենք մենք ժառանգել, այսինքն որտեղ էր, ինչ կարմիր գծեր էին դրված 18 թվականին, որ հիմա էլ զարմացած ասում եք, իսկ որտեղ են այս իշխանության կարմիր գծերը։ Դուք մի վարկյան ես սա կապ մեր ժամանակը սպառվում։ Մի վարկյան էլի, ես կավարտեմ նա։ Անի ջան, 1 րոպե պատասխան։ Թող ես ավարտեմ։ Եղոյան ուղակի հարց։ Իսկ լինի՞ չէ, ես ունեմ այդ։ Մի ընդհատեք ինձ։ Մի ընդհատեք ինձ։ Լսում եմ, պարոն Եղոյան, շարունակեք։ Շարունակեք։ Ինձ կհիշացնեք, նաև ձեր այլ անպայման չի հենց այստեղ, մենք էլ առիթ կունենանք խոսացնելու, որտեղ էին այդ կարմիր գծերը, եւ դուք երբևէ իմացել եք այդ կարմիր գծերը որտեղ են, որ փաստաթղթավորված կերպով, ոչ թե հայտարարությունների մակարդակով վերացական, այլ փաստաթղթավորված կերպով որտեղ է եղել այդ կարմիր գիծը։ Ես կարող եմ ձեզ հավաստի ասնել, որ Հայաստանի Հանրապետության, ոչ թե այս իշխանության, այլ Հայաստանի Հանրապետության կարմիր գծերը Արցախի կարգավորման հարցով չեն փոխվել 18 թվականից հետո, հայաստանի բանակցային գործընթացի կարմիր գծերը, ոչ թե
պատերազմի հետևանքով եղած, այլ բանակցային գործընթացում արտահայտված կարմիր գծերը 18 թվականից հետո որևէ փոփոխության չեն ենթարկվել, որտեղ որ դուք բանակցային գործընթացում գիտեք, որ գտնվել են, հա Գրիգոր ջան, հա, իսկ դուք ավելի լավ կլինի արտաքին գործերի նախարարի խոսքերը չաղավաղեք, լավ, քանի հիշեցի։ Հիմա էլի սխալ մեջ բերում եք անում, զրոյական չէ սեփական կետից, զրոյական չէ, թե կուս չի դուք սեփական կետը բանակցային գործընթացի նկատմամբ և այդ կարմիր գծերի նկատմամբ իր վերաբերմունքն է, այդ դա է, և այդ դա է սեփական կետը, հիմա դուք, ես պատասխանեցի, դուք, ես մի վարկյան, դուք, որտեղ որ գիտեք, որ գտնվել են 18 թվականի բանակցային կարմիր գծերը, եթե գիտեք իհարկե, եթե այն ժամանակ հարցելու պատասխանը ստացել եք, այդ նույն տեղում են։ Եթե դուք ավելին գիտեք, օրինակ գիտեք, որ փաստաթղթով ինչ որ բան է, այն դուք արդեն հարցրել եք, ժամանակը սպառվել է։ Գիգորյան, ես ինձ թույլ տամ ձեզ ընդհատեմ եւ ասեմ, որովհետեւ այլևս կարմիր գծեր չի մնացել ձեր վերաբերմունքում, բայց ես հստակ ասում եմ հետևյալը, կներեք, ես կավարտեմ, ուրեմն հստակ մի բան պետք է հիշենք, ինչ է տեղի ունեցել Ադրբեջանը Թուրքիայի աջակցությամբ, ագրեսիվ պատերազմ նախաձեռնելով, հասել է որոշակի չակերտավոր հաջողությունների, էթնիկ զտման քաղաքականության տարբեր դրսևորումների հետ բախվում ենք այսօր, եւ կներեք, ներքին կոնսոլիդացիայի փոխարեն, որը չափազանց անհրաժեշտ է ցանկացած արտաքին մարտահրավերին դիմակայելու համար, մենք տեսնում ենք ինչ, մենք տեսնում ենք 5-րդ Շահրասյանը բնորոշ գործունեություն, կներեք, որի նպատակը հետևյալն է, ամեն գնով թուլացնել Հայաստանում պետականությունը, ամեն գնով հասնել իշխանության, եթե նույնիսկ այդ իշխանության հասնելու գինը պետականության կորուստն է, ես նման բան թույլ չեմ տա, սա է մեր կարմիր գծերը, եւ ես խնդրում եմ ձեզ, դուք շատ լավ գիտեք, շատ հարցերի պատասխաններ, ձեզ անհրաժեշտ են վերնագրեր, ձեզ անհրաժեշտ են հարցը պրիմիտիվ, Անի ջան, կներեք, ձեզ անհրաժեշտ են վերնագրեր, ձեզ շփոթեք, դա պարզնակ հարց, պատասխանեք, ձեզ անհրաժեշտ է վերնագրեր, ձեզ անհրաժեշտ է հնարավորինս ներքին և արտաքին անվտանգային խնդիրների ստեղծում, չի կարելի այդպես, եթե դու մանակը սպառված ես, շնորհակալություն, շնորհակալություն, եթե չեք ասում այդ նախադասությունը, որտեվ ուժի կիրառումից եք վախենում, ասեք, որ մենք չենք կարող բանակցել, որտեվ ուժի կիրառումը սպառնալիքը կա, ասեք, որ Ադրբեջանը մեզ ասում, գալիս եմ։